Nous sommes réunis pour admirer la beauté et la richesse de la diversité culturelle à travers le talent exceptionnel de nos jeunes artistes. Ces jeunes étoiles débordent d'énergie et de passion et sont prêts à nous faire voyager à travers la danse et les traditions du monde entier. Ensemble, nous créons une harmonie qui nous unit tous. Encore une fois, je souhaite à chacun d'entre vous la bienvenue. Que le jour des enfants 2026 commence et que nous puissions créer ensemble des souvenirs inoubliables. Բարև ձեզ, ամեն տարի հունիս 30 Քեբեկի մեջ դեղի կունենա Jour des enfants, փոքրիկներու օրը, եւ այս մեգա նախաձեռնությունն է SPEC-ին, Société du Patrimoine d'Expression de Québec-ին։ Ուրեմն այս տարի 4-րդ տարին լալով Մոնտրեալի հայ գետրոնը գհյուրընկալ է 7 դարբեր ֆոլկլորիկ փոքրիկներու խումբեր իր գետրոնեն ներս գազագերբությամբ համասկային Քեբեկի սանահին մասնաճյուղի բարախումբի հանձնախումբին։ Եկեք միասնապար վայելենք այս դարբեր ասկերու շատ գեղեցիկ երաժշտությունը, դարազները, իրենց ջբիտները, բայց մանավանդ համագործակցությունը այս բոլորին միջև։ Bonjour Monsieur Landry et bienvenue dans notre centre communautaire arménien. Ça me fait toujours plaisir de revenir dans le centre arménien qui conserve les traditions culturelles de la communauté arménienne. Alors, comment vous évaluez le spectacle aujourd'hui avec les 7 groupes folkloriques? Bon, alors c'est un spectacle qui est toujours important parce que souvent les communautés font des activités pour leur communauté et rarement ils le font ensemble pour découvrir les autres communautés. Et nos interventions visent à permettre aux communautés de se rendre compte que toutes les communautés travaillent à conserver leur culture traditionnelle avec les gens qui sont arrivés ici au Canada. Toutes ces cultures sont des apports, c'est la richesse que ces cultures peuvent apporter quand ils arrivent ici. Ils n'arrivent pas avec des maisons, ils n'arrivent pas avec beaucoup d'objets et ils apportent cette culture qu'ils permettent à tous les gens de découvrir et de faire partie graduellement aussi de leur culture. Ասիկանի երորդ տարին է, որ մենք կհյուրընկալ ենք ֆոլկլորիկ խումբերը, համասկայնի Քեբեկի մասնաճյուղին համար ինչու կարևոր քայլ մնե։ Ուրեմն, ինչպես գիտես, SPEC-ը, որ սցենարը կազմակերպե, ֆոլկլոր Կանադային կապված է, եւ անցյալին մեծի շատ օգուտ ունեցած է ֆոլկլոր Կանադան, եւ որ ճամփորդության կա։ Ուրեմն իրենք են որ արիտներ կստեղծեն, որ մեր բարախումբը երկրեն դուրս երթա եւ հայ քաուտը ներկայացնե Կանադայի մեջ։ Ուրեմն կարևոր է որ լավ գաբեր բանենք SPEC-ին հետ եւ աս սցենարը աս տեսակի բաները մեզի ադարիտը կուտան։
Եվ ինչ էր գարձիկդ այսօրվա խումբերում մասին։ Լավ է, ուրախ եմ տեսնալու, որ միան մենք չենք, որ բզիկներու խումբ ունենք, մնացած ասկերը, որ Կանադայեն իրենք ալ ունին ասանք խումբեր, գզանոթանաս իրենց, բզիկները գզանոթանան։ Եվ ես վստահ եմ, որ այս մեծ աշխատանքը չէին գրնար վստահել ուրիշ մեկ կազմակերպության, քան մեր համասկայնին եւ մեր ժրաչան հանձնախումբին։ Այո, ուրեմն պետք է ասել, որ հանձնախումբը մեր բարախումբի հանձնախումբը, որ հեչ կապ չունի սպեկին հետ, ուշով եւ շատ մեծ հաջույքով գարձեմ աշխատին եւ մեզի միշտ կրնակ կգնան վարձկերնին գադար իրաբես որ մեզի չեն մերժեր շատ այսինքն իբր վարչական ասկե ավելի հբարտ չէի գնարալ Շատ ճիշտ, շատ շնորհակալ եմ։ Մերսի Տամար, ես ալ եթե գրնամ իմ գարկիս, որովհետեւ հավանաբար որ վերջին ցերնակն է մեր դարվա վարչության գոմեն ուզեի հայ հորիզոնին շնորհակալություն հայտնել որ մեր ցերնակներում միշտ ներկա եք եւ արիտ կուդակ որ սպրենք մեր ցերնակները հայ ժողովրդին Շատ շնորհակալ ենք մեծ հաջողքով Մերսի Տամար վացդ կազար Ասի եղավ արդեն 6-րդ տարին է, որ ես պրեզիդանտն եմ Jour des Enfants-ին եւ զանազան խումբեր կմասնակցին, ուրեմն այս տարի 7 խումբ ունենք եւ ավելի խումբի ունենայինք, բայց այս weekend շատ խումբերու դարեվերջին ելույթները ստով չգրծա մասնակցել, բայց շատ հբարդ եմ, je suis vraiment contente. Եթե գնամ ֆրանսերեն, on a 7 groupes qui participent aujourd'hui. Toutes les directrices artistiques des 7 groupes, ils ont tellement travaillé avec moi dans les dernières quelques mois. C'est incroyable. On a vraiment besoin d'un groupe de femmes et d'hommes, c'est sûr, pour être en mesure de faire la célébration qu'on a aujourd'hui pour la Jour des Enfants. On a plusieurs mascottes aujourd'hui. Donc, le Jour des enfants, c'est célébré partout en Europe. Donc, c'est une célébration des enfants qui se réunissent ensemble, plutôt dans un environnement de parc. Et les enfants dansent, mangent ensemble, font la fête pour célébrer la journée des enfants. Donc, étant donné qu'ici à Montréal, on ne peut jamais se fier sur la température, on est en train de trouver des salles pour nous accommoder. Donc, pour la 4e année consécutive, l'association culturelle Hamaskaï nous offre tout le centre communautaire en cadeau pour que SPEC puisse venir faire cette célébration, pour avoir le plaisir de réunir aujourd'hui 7 groupes d'enfants, 117 enfants en danser et profiter de cette belle occasion ensemble. Merci beaucoup Sylvie, Merci Tamar, merci à vous.
որ բավական փորձառու եք մեր խումբերուն հետ, բայց աս մեկը դարբեր ասկեր են, ծեր մասնակցությունը աս ծերնարգին ինչպես կնպաստե։ Ուրեմն մենք արդվնե հոսեինք, սրահը պատրաստեցինք, աթորները շարվեցան, ստեյջը պատրաստեցինք, նաև նվակը մեր վրա է եւ յետև Անուշեղենի վաճառքը մեր վրա է։ Եվ դեղավորելը խումբերուն, ով քանի խումբ եկած են, 7-8 խումբ եկած է, իրենց դեղավորումը, իրենց շարելը, իրենց համար փորձնելը, իսկ ասամենը, երբ որ մենք փորձարու ենք ասածպես մեր հանդեսներուն, ազգարավարությունը շատ թյուրիչամբ կանցնի մեզի համար։ Շատ շնորհակալ ենք ձեր վարձքը գալ։ Մերսի շատ։